Pashinyan-ի եւ իր թիմի, այսպես ասենք, քաղաքական ավարտը շատ մոտ է։ Մենք երբեք չենք հանդիսացել այն քաղաքական ուժը, որ ուրիշի հանիների տակ քարա դնում։ Եթե մենք սկսենք ուսումնասիրել, թե ով ում հետ է եղել, կներեք արտահայտության համար ով ում տակ է եղել, ով ինչ պաշտոնը զբաղեցրել, հետո ինչ ասել, ես կկնեմ մեզ համար ու կա այսպիսի հարցը, կա պետականություն կողմը, կա պետականություն կորցնելու առաջընթացը։ Այդ աշխարհակահական բորշը մեկն է սարքել, այդ բորշը ինքը ուտում է, բայց կներեք արտահայտության համար բոլորիս տամոքսում այնքան վատադաճ ու չի մարսում, որ բոլորն են հետ տալու դա։ Մենք կրկնում ամբիցիոզ չենք իշխանություն վերցնել տեսանկյունից, մենք ամբիցիոզ ենք պետականությունը պահպանելու առումով։ Վստահաբար անտեր չենք թողնի հաստատ։ Բարեցեց իրավունք TV տաղավարում հյուրընկալել ենք Հայաստանի Հանրապետական կուսակցության խորհրդի անդամ մեդիափորձագետ Հայկ Դերզյանին, շնորհակալություն պարոն Դերզյան հրավերներու համար։ Պարոն Դերզյան, այսօր կառավարության նիստում Նիկոլ Փաշինյանը հայտարարեց, որ Հայաստանը պատրաստ է եւ ցանկանում է խաղաղության ու հարաբերությունների կարգավորման պայմանագիր կնքել Ադրբեջանի հետ։ Սրան ի պատասխան, եթե թվում էր, որ պիտի ինչ-որ հարնային ընդվզում լինի, մենք տեսանք կառավարության դիմաց Wildberries-ի փակելու դեմ ինչ-որ տնտեսվարողների փոքրիկ ակցիա։ Ինչ կասեք ստեղծված իրավիճակի մասին։ Նախ-առաջին Նիկոլ Փաշինյանը առաջին օրը չի որ հայտարարություններ անում, բազմիցս Փաշինյան հայտարարել է, որ այսպես ասած խաղաղությունը իբրև թե ուզում, բազմիցս հայտարարել է, որ Արցախը տեսնում է Ադրբեջանի կազմում եւ իր հիմնական նպատակը բացառապես այդտեղ քաղաքացիների, հա, անվտանգությունն է, չնայած մենք տեսնում ենք, որ այդպիսի անվտանգություն ոչ մեկին պետք չի։ Այն օրակարգը, որը որ այս իշխանություններն են շարունակում, այն տապալված է ի սկզբանե։ Իրենք 2018 թվականի եկան իշխանության, դրանից հետո հայտարարեցին, որ Արցախը Հայաստանի եւ վերջ, նոր պատերազմ, նոր տարածքներ, մենք տարածաշրջանի ամենամարտունակն ենք, այս կոմեկում սկսեցին շատ ուժեղ տաղախաղալ։ Այն դեպքում, երբ որ իրենցից առաջ եղած նախագաները, քաղաքական ուժեր, հա, որտեղ որ արկային բազմաթիվ մարտիկ, ովքեր որ անցել են Արցախյան առաջին պատերազմի միջով, ովքեր որ, հա, ինչպես շատ տարածված է ասել, հա, ցնկի են վերել թշնամուն, իրենք նույնիսկ իրենց թույլ չեն տալիս նման հայտարարություններ անել, որովհետև շատ լավ հասկանում են ինչ բան է դիվանագիտությունը, ինչ բան է միջազգային հարաբերությունները, եւ բնականաբար կան հայտարարություններ եւ կան արտահայտություններ, որոնք որ ինչ-որ ժամանակ հետո կոդեմ են օգտագործվելու։ Ինչը եղավ Իլհամ Ալիևի կողմից 44-օրյա պատերազմից հետո, երբ նա Հայաստանի իշխանությունների պորոտախոսությունը որպես հիմնավորում էր բերում այն բանի, որ իրենք են ագրեսիա, այսպես ասած, դրսևորել, ոչ թե ինքը։ Ինչ վերաբերում է նման հիմիկո հայտարարությունը, մենք շատ լավ տեսնում ենք, որ նոյեմբերի 9-ից հետո, երբ Հայաստանի իշխանությունները արտերտ խորհրդանական ընտրություններից առաջ պնդում էին, որ իրենք գնում են խաղաղության, իրենք պետք է իրենք ընտրվեն, հակառակ դեպքում կլինի պատերազմ, կգան ռևանշիստական ուժեր, որ մոտավորապես նույն մեսիջը, ինչ որ Ադրբեջանն էր ասում ընդդիմության մասին, հա, որ եթե ընդդիմադիր ուժերը գան, ապա ռևանշի են ձգտելու։ Մենք ինչ տեսանք, որ արտերտ խորհրդանական ընտրություններից հետո Հայաստանի Հանրապետությունը շարունակեց ունենալ նոր կորուստներ, մեր տարածքային ամբողջականությունը խախտվեց, ճշնամին սկալի առաջխաղացում ունեցավ Ջերմուկում, Սև լճում, Գորիս կապան ճանապարհահատվածը վերցրեց, Արցախում որոշակի տարածքներ ևս տրվեցին, հա, Փարուխը եւ ոչ միայնակ Փարուխը, ճանապարհը փակվեց դեպի Արցախը գնացող, այսինքն մենք տեսանք, որ այն քաղաքականությունը, որը կիրառում է Հայաստանի իշխանությունների կողմից, այն մեղմ ասած անարդյունավետ է։ Ես խնդրում եմ մեր քաղաքացիներին, հա, ովքեր որ եթեին հետևում են, հիշեն գոնե մի դեպք, երբ Հայաստանի գործող իշխանության արտաքին քաղաքականությունը մի բան մեզ տվել է, ինչ որ մի բան մենք ստացել ենք, անգամ նոյեմբերինի փաստաթուղթը, որը որ ստորագրված է, որի համաձայն զորքերը պետք է նույն դիրքում նույն վայրում կայնեն, դա չկիրառվեց, եւ Արցախում եւ Հայաստանում Ադրբեջանը ունեցավ առաջխաղացում, բազմաթիվ տարածքներ, ավել տարածքներ հանձնվեցին 44-օրյայից հետո, կամ բուն 44-օրյայի ընթացքում։ Դրանից բացի գերիների հարցը, ես ուզում եմ ձեզ հիշեցնել, որ արտերտ խորհրդանական ընտրությունների քարոզարշավի ընթացքում Փաշինյանը հայտարարեց, որ մեր գերիները եւս 2-3 ամիս կսպասեն։ Եվս 2 ամիս, երկրորդ տարին է արդեն լրացել։ Գերիները հետ են եկել։ Իհարկե ոչ։ Ինչ երաշխիքներ են ատեսնում, ես չեմ հասկանում։ Այս դեպքում ես բացի դավաճանությունից ուրիշ բան չեմ կարող գտնել։ Դա ոչ թե ուղղակի քաղաքական գնահատական է, դա հստակ այն իրավիճակն է, որ մենք տեսնում ենք, այսինքն չեն կարող լինել քայլերի նման հաջորդականություններ, եւ այդտեղ դու մտածես, լավ, միգուցե սխալվել են, հա, որ ես իշխանություն անսխալական չի, բայց
այս քայլերի հաջորդականությունը, այս ամեն ինչը կարելի ասել ոչ ավելի ոչ պակաս, քան դավաճանություն է։ Ինչ վերաբերում է Viber-ի հետ կապված, ապա գիտեք, մենք անցել ենք շուկայական հարաբերությունների դեռևս 90-ականներից եւ բնականաբար կարող են տարատեսակ քննիներ առաջանալ։ Ես իմ դիրքորոշումը ունեմ կապված դրա հետ, նա իհարկե ավելի շատ տնտեսական մեխանիզմների հետ է կապված, կան քաղաքացիներ, ովքեր դժգոհում են, ասում են, բայց դուք հիմա ցույց եք անում դրա փոխարեն, օրինակ կարող եք հնդրել, որ թուրքական ապրանքներ արգել են Հայաստան մոտ գործի, այլ ոչ թե Viber-ի հետ կապված, մարդիկ կան, ովքեր որ հայտարարում են, որ դա այնտեղով ավելի էժան են մարդիկ ապրանք ձեռք բերում, դուք մի քանի անգամ ավելի գումար եք դնում, այդտեղ ավելի շատ տնտեսական բլոկի հետ է կապված, այդտեղ պետք է ուղղակի շատ համաձայնեցված պետություն, պետք է ինստիտուտներ ունենա, որպեսզի կարողանա քաղաքացիների հետ աշխատի։ Մենք այս դեպքում ինստիտուտներ բացարձակ չունենք։ Մենք չունենք անվտանգային ինստիտուտներ, մենք չունենք արտաքին քաղաքական վեկտորի հետ կապված ինստիտուտներ, ներքին տնտեսական ուրեմն զարգացման ինստիտուտ, մենք ոչինչ չունենք։ Առհասարակ այնպիսի տպավորություն է, որ երրորդ հանրապետություն ուղղակի գոյություն չունի։ Ես դա շատ ցավով եմ փաստում, բայց մենք հիմա այնպիսի կարգավիճակում ենք հայտնվել, երբ քաղաքացու ամենամեծ ցանը բան դա անորոշությունն է, թե ներդրողի հա տնտեսական առումով, քաղաքական, մարդկային, սոցիալական ամենակարևոր, ամենամեծ խնդիրը դա անորոշությունն է, եւ դու առավոտյան արտանում ես, դու չգիտես, դու ինչ կարգավիճակում կնես, ինչ տեղի կունենա, հա, իսկ դա վկայում է այն մասին, որ դու շատ լուրջ խնդիր ունես քո պետականության հնարավոր կորստի հետ, եւ դրա գլխավոր եւ միակ պատասխանատուն այս իշխանությունն է։ Բոլով այդ գիտակցումը ինչու չկա, պարոն Դերցյան, որտեղ մենք տեսնում ենք համերգներ, տոներ, չգիտեմ, ամեն ինչ, բայց այսպես ասած անվտանգային առումով, հա, որ իրավիճակը իսկապես դուրջ է, որ հասական է, մինչեւ այս պահը խոսում է սահմաններին կուտակումների մասին, բայց մենք տեսնում ենք տոտալ անտարբերություն, հա, ու հենց առաջին հերթին երիտասարդությունը ակտիվություն կարծես թե չի դրսևորում, թե սա հարաբերական է։ Ես մեղքը չէի բարդի մի երիտասարդության վրա, այստեղ խնդիրը այլ, առհասարակ ցանկացած process, լինի սոցիալական, լինի քաղաքական, գեներացնում են քաղաքական ներքին կամ արտաքին ուժերը։ Համերգները իհարկե նաև Հայաստանի իշխանությունների կողմից, հա, այսպես process-ները ուղղված, ու փոքր նաև ծաղրանք են ուղղված մեր պետականությանը, հատկապես ոչ մեկ չի ասում, հա, 24 ժամ սկի մեջ է, ոչ, բայց երբ որ դու գումար ես հատկացնում, հա, առելի գումար ես հատկացնում, ինչ որ մեկի համերգը այդտեղ կազմակերպելու համար, այն դեպքում երբ որ դու սահմանային կահավորման խնդիր ունես, դու մեծ գումար ես հատկացնում այն դեպքում, երբ որ մենք տեսնում ենք սոցիալական ցանցերում պատերազմից հետո վիրավոր մի շարք տղաների առողջական խնդիրների կարգավորմանի են սոցիալական իրավիճակը բայլավելու համար մարդիկ օնլայն օնլայն փող են հավաքում այն դեպքում, երբ որ դա պետական գործառույթը պետք է լինի, իսկ դու քո երկրից վիրավորված զինվորին բուժելու փոխարեն գումար ես տրամադրում համերգի, այսինքն դու քո սահմանները կահավորելու փոխարեն գումար ես տրամադրում համերգի, դու քո երկրի խնդիրները լուծելու համար, օրինակ, շատ եք քննարկում են, որ սեպտեմբերի 1-ի մարտի գրքեր չեն տվել, մարտիկ իրանք են ծնողները տանում են քսերոքսենամ այդ գրքերը, այսինքն կրթությամբ զբաղվելու փոխարեն դու գումարը հատկացում ես համերգի, իմ համար իսկ կրկնեմ, որից է նորություն այս իշխանության գնահատականի տեսանկյունից չկա, իմ համար այս իշխանությունը մեր պետականության, մեր հայրենիքի, Հայաստանի եւ Արցախի դեմ ուղված իշխանությունն է, որը ուղղակի ներսից հայ ծանր վատ հիվանդությամբ է տարածվում, հա, եւ դրա դեմ առնելու մի միջոց կա ուղղակի այս իշխանությունը անդամահատել, հերացնել ոչ ընդհանուր պետական համակարգից։ Ու միջոցով, ինչպես, պարոն Դերցյան։ Տեսեք, մենք ունեցանք երկու շարժում, շատ լավ հիշում ենք, ասել որ շարժումները ոչինչի չբերեցին, չէ, օրինակ արտաքին քաղաքական առումով մենք մի շարք այլ պետությունների աշխարհի ցույց տվեցինք, որ Հայաստանի գործող իշխանությունը որքան էի կամ իրենք պարտադրել կամ ինքը ցանկանա, հա, գնա շատ ցանր զիջում է, չնայած բազմաթիվ զիջումների գնացել է, բայց կա նաև մի կարմիր գիծ, որը իրենք պատրաստում են անցնել, դա կառաջացնի ժողովրդի ցասումը։ Երկրորդը, ասել որ մենք հասանք հաջողության, իհարկե ոչ, քանի Նիկոլ Փաշինյանը վարչապետի պաշտոնին է, շատ պետք է հստակ արձանագրեմ, որ մենք նշանակում ենք չենք հասել հաջողության։ Ինչ վերաբերում է հերացմանը, գիտեք, կան տարատեսակ իրադարձություններ, տարատեսակ գործընթացներ, որոնք որ երկու բառով հնարավոր չի ասել, ես չեմ ասում, գիտեք, հեսա վաղական մյուսորը հերացվել է, բայց դա ոչ այլ նշանակում է, որ դե գիտեք, մյուս տարի կամ մյուս տարի է հերացվել։ Փաշինյանի եւ իր թիմի, այսպես ասենք, հա, քաղաքական ավարտը շատ մոտ է, շատ-շատ մոտ է, եւ ես ակնկալում եմ ինքս, որ շատ շուտով, շատ-շատ շուտով
տեղի ունենալու վերջնական պայքար։ Վերջնական պայքար, որը որ արդեն իսկ վերջին պայքարը մեն, այդտեղ կա երկու տարբերակ, կամ մենք պահպանում ենք մեր պետությունը, կամ չենք պահպանում։ Կամ մենք պահպանում ենք մեր ինքնիշխանությունը, կամ չենք պահպանում։ Կամ մենք վերջնականապես տապալվում ենք, կամ հաջողում ենք։ Իսկ այլ տարբերակ ես չեմ տեսնում։ Ես վստահ եմ, որ այդ պայքարում մենք ասել, որ շատ հեշտ է այդ ամենշեներու սուտ կլինի, բայց այն, որ մենք կարողանանք հաջողենք ու հաջողելու գլխավոր, հա, գրավականը մեր քաղաքացու մանդատն է, դա փաստ է։ Այսինքն, մեր քաղաքացիները պետք է մի շատ բարձ բան գիտակցեն։ Իրենք մենակ չեն մասնակցում, հա, երկրի կառավարման ընտրությունից ընտրություն, 5 տարին 1, 4 տարին 1։ Իրենք ապրում են այս երկրում, շնչում են սոթը, տեղաշարժում, ջուր խմում, հաց ուտում, ունեն սեփականություն։ Իրենք այս պետության ինքնիշխանությանը, պետականության մանդատը կրողն։ Մենք ունենք հիմա մի իրավիճակ, երբ Նիկոլ Փաշինյանը նոյեմբերինից հետո միջև ընտրությունները մարդկանց վախեցնում էր, ասում էր, ինձ ընտրեք, թե չէ պատերազմ կլինի, օքեյ, մարդիկ հավատացին, գնացին։ Հետո որոշ ժամանակ ասում էր, այ տեսեք, այսինչ բաները կլինեն, մեծ մարդիկ էլ արդեն ընթացքում, ովքեր որ կամ ընդդիմությանը չէին հավատում, կամ ասում էին, կամ Փաշինյանին էին սատարում, կամ ուղղակի ասում են, մենք քաղաքականությամբ չենք զբաղվում, կամ ասում են, դե գիտեք, ոնց որ վստահելի ուժ չկա, հիմա տեսնում են, որ առնվազն, հա, Փաշինյանի իշխանության երկարաձգումը բերելու է Հայաստանի սահմանների կրճատմանը, Փաշինյանի իշխանության երկարումը բերելու է մեր պետականության կրճատմանը, Արցախի ընդհանրապես վերջնական հայաթափմանը, եւ այս առումով ես կարծում եմ մոտ է այն պահը, երբ այն մարդիկ, ովքեր որ մինչ այդ փողոցից չէին գալիս, առավել պասիվ են քաղաքական գործընթացներին, իրենք նույնպես միանան եւ դա հնարավորություն տա մեր puzzle-ը ամբողջացնել եւ հասնել վերջնական նպատակի։ Ինչ վերաբերում է ով է անելու այդ ամեն ինչը, գիտեք, ես չեմ ցանկանա հիմա անուններ տալ, բայց ես ձեզ վստահեցնում եմ, որ պայքարը սկսելուց քաղաքացիները առավելագույնս ինֆորմացված են լինելու, առավելագույնս տեղեկացված են լինելու ոչ մենակային բանի մասին, թե հա ովքեր են դուրս գալիս փողոց պայքարի, այլ նաև այդ պայքարի հաջողելուց հետո ինչ շարունակություն են ունենալու եւ ինչ հաջորդություն են հաջորդականություն ունենալու մեր պետության առաջխաղացումը։ Այսինքն, ես իհարկե գիտակցում եմ, ընդունում եմ այն, որ շատ կարեւոր է, որպեսզի մարդկանց մոտ լինի հստակություն, եւ այդ հստակությունը վստահաբար մենք ապահովելու ենք։ Ձեր, այսպես ասած, անանսավորած պայքարը կապ ունի սեպտեմբերի 2-ի հարավաքի հետ, եւ արդյոք դա կարելի է մեկնարկ համարել, որտեղ մարդիկ ասում են, էլի նույնն է, ոնց որ թե ինչպես են հին շարժումները։ Սեպտեմբերի 2-ը նախորդ տարի մենք Արցախի օրեր, անկախության օրերը մենք նախորդ տարի եւս հավաքվել ենք, այսինքն գլխավոր նպատակը հենց Արցախին քաջալելն էր։ Ինչ վերաբերում է պայքարին, ապա գիտեք, անձամբ մեր հանրապետականի այս պայքարը 2018 թվականի ապրիլից է սկսել, հա։ Ես ողջունում եմ իհարկե պայքարում ընթացքում միացած մեկ այլ գործընկերներին, անհատներին, ուժերին, բայց հանրապետականն է քաղաքական ուժն է, որը ի սկզբանե ամեն ինչի դեմ պայքարել է 18 թվականից։ Մեր պայքարը երբեք չի դադարել։ Ունեցել ենք որոշակի հաջողություններ, ունեցել ենք անհաջողություն, որը ոչ վկայում այն մասին, որ այս իշխանությունը դեռևս շարունակում է, Նիկոլ Փաշինյանը շարունակում է պաշտոնավարել, բայց կրկնում եմ, գլխավոր, հա, վերջնական հարվածը շատ շուտով լինելու է։ Ես չեմ ցանկանում պորոտախոսությամբ զբաղվել, ասել, այ այսինչ օրը դա տեղի կունենա, մի շաբաթ հետո այսինչ բանը կնի, չէ, դա անշնորհակալ գործ է, եւ նաեւ որոշակի անարգանք կան իրենց բառնակում քաղաքացիի նկատմամբ, որովհետեւ ընդդիմադիր ուժերը ուժը դա գործիք է, բայց գլխավոր շահառուն դա ժողովուրդն է, մարդիկ, ովքեր որ այս կամ այն քաղաքական ուժի անձանց միջոցով հասնելու են իրենց օրը փչացնող, իրենց կյանքը պետականությունը փչացնող կեղեքով բազմաթիվ սուք վերածած տներից տուն քաղաքական ուժի եւ գլխավոր անհատի հերացման։ Եվ ես անկեղծ ասեմ, վստահությունն ունեմ, որ ստացվելու։ Հակառակ դեպքում ես ոչ այստեղ կմնեմ, ոչ էլ առասարակ այս պրոցեսը կշարունակի։ Անդերսյան, մի շարք երիտասարդներ էլ, ովքեր ունեն, այսպես ասած, կապույտ ջինս եւ սպիտակ վերնաշապիկ, լծված են, օրինակ, Տիգրան Աղինյանի քարոզարշավի մեջ, ակտիվ այսօրին ընտրապայքար է ընթանում։ Ինչ կասեք այս ողջ գործընթացի մասին եւ ինչու նաեւ այս լծակը չօգտագործեց ձեր քաղաքական ուժը, այսպես ասած, ձեր նպատակին հասնելու համար։ Մենք մի շարք քաղաքական ուժեր, ովքեր եւս ընդդիմադիր են, հա, ունենք ընդհանուր նպատակ՝ Փաշինյանի հերացում։ Այլ հարցը, որ կան անհատներ, կան ուժեր, որոնք որ ունեն այդ հաջողության հասնելու իրենց պատկերացումը, պայմանական խնդիր չկա,
թող հաջող են, մենք մենակ ուրախ կլինենք, հա մենք երբեք չենք հանդիսացել են քաղաքական ուժը, որ ուրիշի հա անիների տակ քարա դնում։ Մենթակարակը մենք այն ուժն ենք, որը որ նախագահ երրորդ նախագահ Սերժ Սարգսյանի գլխավորությամբ հայտարարեց, որ մեզ համար կարևոր առաջնային ոչ թե իշխանության գալը, այլ մեզ համար առաջնայինը այս իշխանության հեռացումը, իսկ դա իրականում շատ կարևոր կոնցեպտ է, երբ դու առաջնային կարևորում ես ոչ թե քո շահը անձնապես քաղաքական շահ, այլ առաջին հերթին ընդհանուր շահը, առայն որ այս իշխանությունը սկզբից պետք է հեռանա։ Հենց այդ գաղափարն է, որ հնարավորություն է տալու մեզ հաջողելու։ Ինչ վերաբերում է մասնակիցներին, գիտեք, ես երբեք հակված չեմ եղել, որովիցե մեկին պիտակավոր, ոչ երիտասարդներ, իհարկե իմ համար անհասկանալի է, եւ ես տրամաբանություն չեմ տեսնում, թե ինչպես կարելի է այս քաղաքական ուժի կողքը կանգնել, բայց դա յուրաքանչյուր այդ մարդու որոշելիքն է։ Միշտ նաեւ հասարակության մեջ որոշակի մարդկանց խմբեր են եղել, ովքեր որ անկախ իշխանության փոփոխությունից միշտ այդ իշխանության հետ են եղել։ Դա էլ է նորմալ երևույթ, այնքանով անորմալ, որ դա գործում է նման երևույթ, իմ համար անընդունելի է իհարկե, բայց դա երևույթը, որը որ տարածված է։ Ես ձեզ վստահեցնում եմ, որ այս իշխանության հեռացումից հետո այն մարդիկ, ովքեր որ միտումնավոր են, այդ սպիտակ վերնաշապիկներն ու ջինսը հագնում, որպեսզի քաոզաշավ ամեն իշխանության, իրենք առաջնեից մեկն են լինելու այն վայրում, որտեղ որ մարդիկ հավաքվելու են ողջունելու սրանց հեռացումը։ Պարոն Դերզյան, եկեք անկեղծ լինենք, հա, հիմա միշակ քաղաքական ուժեր, ովքեր մտրապայքարի մեջ են մտել, ասում են, իսկական ընդդիմությունը, միակ ընդդիմությունը մենք ենք, ու դեռ տողատակերում էլ դեռ հանրապետականի շողքի հետ են կռիվ տալիս։ Գիտեք, ոնց պիտի ժողովուրդը կողնորոշվի, իսկականը որ մեկն էր։ Այդ մարդկանցից շատերը իմիջայլոց 2018-ին լավ էլ Նիկոլ էին բերում։ Գիտեք, այսպիսի բան կա, որ ասում է, քել դու իմ մատիս փոշը մի ցույց տուր, ես քո աչքի գերանը ցույց չեմ տա։ Հիմա եթե մենք սկսենք փորփրել, թե ով իրականում ում հետ ոնց է համագործակցել, եթե մենք սկսենք ուսումնասիրել, թե ով ում հետ է եղել, կներեք արտահայտության համար, ով ում տակ է եղել, ով ինչ պաշտոնը զբաղեցրել, հետո ինչ ասել, ես կկնում եմ մեզ համար, ու կա այսպիսի հարցը, կա պետականություն կողմը, կա պետականություն կորցնելու առաջին կանգնած։ Այդ դեպքում ես ձեզ վստահեցնում եմ, ամենավերջին քաղաքական մարմնավաճառի հետ էլ կարելի է համագործակցել, որպեսզի այդ պետականության կորուստը կանգնեցնեն, որտեղ առաջնային, գիտեք, ոչ թե իհարկե համար իհարկե շատ հաճ, որ մեկ-մեկ հավաքնային ժանը կամ այնպիսի մարդիկ կան, որ կներեք այդ մարդիկ իմ անձամ որպես հանրապետական ով իր թիմին անդավաճան է եղել, երբեք խաղերի մեջ չի մտես իշխանության հետ, իմ կոշիկի տակի կեղտն էլ չարժեն, բայց ես հասկանում եմ, որ կան գործընթացներ, որոնք որ անհրաժեշտ են, եւ եթե իմ առաջնային ամբիցիաները լինեն դե սա այսպես է, սա այնպես է, արդյունքում մենք կարող պետություն կորցնենք ու գրոշի արժեք ունի այդ ամեն ինչը։ Այլ հարցը, որ իհարկե յուրաքանչյուրը պետք է իր անցյալը չմոռանա, իսկ եթե փորձեն մեր դաշտ մտնել, մենք օրինակ երբեք այդ առումով ուրիշի դաշտ չենք մտել, հա, այսինքն ինչ որ մեկին ինչ որ բան հիշացրել, ինչ որ մեկին ինչ որ այսպես պիտակավորել, մենք փորձում ենք մեր գլուխները սկախ, մեր գործը անենք, որպեսզի կարողանանք հաջողենք, հա, մեր պետությունը պահպանենք։ Իսկ բոլոր նրանք, ովքեր որ փորձեն մեր հաշվին ինչ որ առաջխաղացում ունեն, ես ձեզ վստահեցնում եմ, որ միգուցե ոչ հիմա, բայց հետո իրենց մեկ այսպես փոքր փշրանքը նետած հազարապատիկ քայլ իրենց վրա են ստանալու, որովհետև իմ համար էլ իհարկե բարոյական առումով տահաճի էպես տենա, որ ինպես նվիրված շատ ընկերներից պես նվիրված մարդիկ պայքարի մեջ են ու հանգարս տենց մի շարք քաղաքական վարձկաններ են այդ տեղերից ինչ-որ սենց կողից կշտից հայտնում, բայց գիտեք, դա քաղաքական պրոցեսի անբաժան մասն է։ Ես ձեզ վստահեցնում եմ, հաստատ ավելիավ նման մարդկանց ընդհանուր քաղաքական դաշտում հանդուրժել, բայց ի վերջո հասնել արդյունքի, քան դնել այսպես անձնական ամբիցիաների կռիվ անել, վերջում մենք հասկանանք, որ երկար տասնամյակների ընթացքում մեր տղերքի արյան գնով ստեղծած պետությունը ուղղակի իջի կդառնում, այդ ժամանակ էլ ոչ մեր պայքարն է պետք, ոչ մեր ամբիցիաները։ Դուք անդադար նշում եք, որ հա շուտով պայքար կլինի իրական եւ կարողանանք վերջապես Նիկոլ Փաշինյանին հեռացնել, բայց տպավորությունը, որ օրերի հարցը պատերազմ լինել չլինելու խնդիրը, ամբողջ սոցցանցերը ողողված են նրանով, որ հեսա պատերազմը կսկսի, վաղը կսկսի, արդեն սկսել է, համար 1 են տվել եւ այլն եւ այլն։ Սա ինչի մասին է վկայում, պանիկա են տարածում, իրական վտանգ կա, մարդկանց արթնացնում են, թե բթեցնում են, այսպես ասած, զգոնությունը, որպես մեդիա փորձագետ ո՞նց կգնահատեք իրավիճակը։ Տեսեք, 2020 թվականի 44-օրյա պատերազմից հետո
Ադրբեջանի կողմից, հա, տարատեսակ տեղեկատվական կրիչներով հակահայկական հայատյաց, հա, այդ կոնտենտը ավելի մեծ ծավալի հասավ, այսինքն իհարկե մինչ այդ էր կար հայատյացություն դպրոցներում, տարատեսակ ոլորտներում, դրա վերաբերյալ նաև լավ ուսումնասիրություններ կան լույս հիմնադրամի կողմից, բայց մենք տեսանք, որ այդ հայատյացությունը շարունակվեց եւ ավելի մեծ ծավալով։ Հիմա գիտեք, ես իհարկե շատ կցանկանայի ասել, որ սա ուղղակի ինչ-որ տենց տեղեկատվական խայծ է, որը փորձում են հասարակության խուճապի մեջ պահել, բայց զարգացող ու տեղի ունեցող իրադարձությունները վկայում են այն մասին, որ պատերազմի վտանգը ավելի քան երբևէ, այսինքն ես չեմ ուզում ինչ-որ վախ տարածել մարդկանց մեջ, սա այսա մի ժամից սկսում է կամ բան չէ, շատ պրիմիտիվ եւ անշնորհակալ գործ է, բայց այն, որ փաստացի բոլոր, հա, տեղեկատվական հոսքերը եւ բուն իրադարձությունները, հա, օֆլայն ռեժիմում տանում են հենց դրան, որ շատ շուտով մենք ականատես ենք լինելու հենց այդ գործընթացին, դա փաստ է։ Ես իհարկե շատ եմ ցավում, որովհետեւ եթե նայենք այն հնարավորությունները, որոնք որ մենք ունենք որպես պետություն, մինչև նոյեմբերի 9-ը մենք ունենք այլ հնարավորություններ, նոյեմբերի 9-ից հետո ունենք այլ հնարավորություններ, հունիսի 20-ից առաջ սեպտեմբերի 2021 թվականի արտարարտ խորհրդանական ընտրությունների մենք ունենք այլ հնարավորություններ, հիմա այլ, 1 տարի, 2 տարի անց այդ հնարավորությունները նվազում են։ Պետք է հասկանալ, ու նաև քաղաքացիներն էլ դա պարզ պետք է հասկանան, որ ես իշխանության երկարաձգումը եւ այս իշխանությունների կողմից այն գործընթացները իրականացումը, որ տեղի ունենում, դա ավելի է բարդացնում այն մարդկանց գործ, ովքեր որ դրանից հետո փորձել են այդ ավերակներից հետ շինություն ստանալ, կոպիտ ասած, հա, եւ դա իհարկե չի նշանակում, որ ամեն ինչ կորսված է, իհարկե ոչ, նաեւ դրա մասին խոսեց Հայաստանի երրորդ նախագահը ցույցի օրը, բայց կրկնում եմ, հաջորդ իշխանության կամ իշխանությունների համար այն ժառանգությունը, որը որ թողնվել է Նիկոլի Փաշինյանից հետո, դա ոչ թե ինչ-որ մի լավ քեյս է, ոչ թե ինչ-որ մի լավ ինչ գեղեցիկ ինչ-որ մի գործընթաց է, որ պետք է շարունակել, ոչ, դա ծանր խաչ է։ Եվ ցանկացած հաջորդ իշխանություն, այն մակներեգություն, մարդիկ ասում են, դե իշխանության են ձգտում, գիտեք, մի հատ շուրջ բոլորը մի հատ նայեն, հա, ինչ վիճակ արտաքին քաղաքական, մի ասում, քաղաքականության մասով, անվտանգության մասով, շատ չի կարող ինչ-որ շահ կամ պաշտոնի հարց լինել։ Մենք տեսնում ենք, որ սա խաչ է լինելու, շատ ծանր խաչ, որի կներեք արտահայտության սան տակից դուրս գալու համար ֆանտաստիկ առելի անմարդկային աշխատանք է պահանջելու բոլոր կողմից։ Երրորդ նախագահը նաև ասաց, որ իհարկե բեկում լինելու է դուք, բայց այն ամենայնիվ մտավախություն չունեք, որ կարող է եւ չհասցնենք, հա, եթե պատերազմը օրերի հարց է ու արդյունքում էլ ունենանք Նիկոլ Փաշինյան գերագույն գլխավոր հրամանատար։ Գիտեք, պատերազմը ես սկզբունքով ասում եմ, իհարկե հիմա էսկալացիայի վտանգը շատ բարձր է, բայց մենք ընթացքում տեսնում ենք, որ այնպես չի, որ նոյեմբերի 9-ից հետո թշնամի դեպքում կանգնած էր։ Թշնամին ժամանակ առ ժամանակ ունենում էր առաջխաղացում, թշնամին շարունակում է կրակել, գերեվարել, սպանել, հա, այսինքն որից է բան, թշնամուն մոտ չի փոխվել, ախորժակն է մեծացել հենց պատերազմից հետո, երբ որ իրենք հասկացան, որ չէ, ոնց որ ստեղ անմեղսունակ իշխանություն կա, այն իշխանությունը, որը արտաքին քաղաքականությունը մարդ հասարակ չի հասկանում այդ ոնց է աշխատում, հա, Ռուսաստանի հետ հարաբերությունները խայտարակ մակարդակ էին հասցրել, դրան զուգահեռ արևմուտքից, հա, այսինքն օքեյ, դու Ռուսաստանի հետ խնդիր ունես, չես ստանում այն ինչ որ օրինակ ցանկանում ես, այլ ընտրանքը ո՞րն է, այսինքն գիտեք, մեր իշխանության տարիներին արտաքին քաղաքականությունը Հայաստանի երրորդ նախագահի մի շարք մարդիկ, անգամ իր ամենամեծ քննադատները ասելիք գրեթե չունեն, ասում են արտաքին քաղաքականության մասով ոչինչ չեն կարողացել, ամեն ինչ իրոք գրագետ է արվում, թե հյուսիսի հետ եւ թե արևմուտքի հետ, իսկ հիմա մենք ունենք մի իշխանություն, որը հյուսիսի հետ հարաբերությունները փչացնում է, ու շատ լուրջ փչացման է տանում, արևմուտքից որևէ հստակ ինչ-որ ակնկալիք չունի, արևմուտքն իր հերթին է, որոշակի մեսիջներ է հասնում, որ դուք բացատրեք դուք ինչ եք ուզում, հետո նոր մեկեք մեր մոտ։ Այլ կերպ ասած, եթե ժամանակի մինչև 2018 թվականը մենք ստեղծում էինք դրական հարաբերություններ հարևանների հետ եւ փորձում էինք մի վեկտորի հետ համագործակցել եւ մյուսին չնեղացնել, մենք հիմա ունենք իրավիճակ, երբ ոչ մի վեկտորի հետ նորմալ հարաբերություններ ունենք, իսկ մյուս վեկտորն է մենք առասարակ մեզ թշնամի ենք ուզում սարքենք, այսինքն եթե դու
քո ակնկալիքները չեն բավարարվում, ապա պարտադիր չի կոնե այդ դեպքում դու հավելյալ նոր թշնամի բերես քո գլխին, առանց դա դու թշնամիների պակաս չունես։ Ես տեսնում եմ Հակոբյանը շատ անվրդով դեմքով Ուկրաինայում մասնակցում է կոնֆերանսի, սեղմում է Զելենսկիի ձեռքը, Հայաստանում պատրաստում են հայ-ամերիկյան զորավարժությունների, այս ամբողջ աշխարհակղական բորշը ինչպես ենք ուտելու։ Ասեմ ձեզ, խնդիրը այն է, որ պատկերացեք սեղանի շուրջ մի 10 հոգի են նստած, այդ աշխարհակղական բորշը մեկն է սարքել, այդ բորշը ինքը ուտում է, բայց կարտարության համար բոլորիս տամոքսում այնքան վատադաճ ու չի մարսում, որ բոլորն են հետ տալու դա։ Հիմա նույնը մեր դեպքում է, այսինքն ոչ ես, ոչ դուք, այս քաղաքականությունը, որը վարում է այս իշխանությունը, մենք դրա ուղիղ պատասխանատուն չենք, այս իշխանությունը էլ ամեն ինչ իրականացնում, բայց դրա հետևանքները բոլորիս վրա է զգացվելու, և ձեր վրա, և իմ վրա, մեր մյուս քաղաքացիների վրա։ Դա շատ անշնորհակալ իրականում գործընթաց է ու կրկնեմ, ես գոնե մեկ տրամաբանություն, ես այն մարդկանցից չեմ, եթե ես որից է մեկին դեմ եմ, այնպես ինքը ինչ-որ լավ բան անի, ես կասեմ վատ բան արել, բայց անկեղծ քաղաքացիական պայմանագիր կուսակցության և անձամբ Նիկոլ Փաշինյանի կողմից գոնե մի լավ բան ես չեմ տեսել, որովհետև այն գործընթացը, որ հիմա իրանք են նախաձեռնելու, այն գործընթացը, որ հիմա իրանք են տանում, դա մեզ հանգեցնելու է առավել հան թշնամիների ընդլայնման և առավել ծանր գործընթացներ։ Հիմա ինչ այն, այսինքն որ Ադրբեջանը հաստատ մի հասը պատերազմ սկսեց, ասելով ռուսները էլի մեղավոր։ Իսկեն եթե մենք անընդհատ ինչ-որ մեկին մեղավոր ենք փնտրում, եթե մենք անընդհատ ինչ-որ մեկի, հա, նայում ենք, ասում ենք, ով մեզ տեր կլինի, բայց այդ դեպքում էս պետականությունը ո՞մ է պետք։ Եկեք այդ պետականությունը ինքնիշխանությունը մի հատ տուփի մեջ դնենք, այնպես ողորմելի պես կանգնենք դուրս, ասենք, ով մեզ տիրություն կանի, էլի ով մեզ տեր կլինի։ Ավենյանն ասում է, ու մինչ ասում եք, ինձ մի ասեք, Արցախի պատերազմի ժամանակ 44 օրյա ես Արցախում էի, եղբայրս էլ վիրահատություններ էր անում, Պանդերսյան։ Թող ասի, հիմա եթե եղբայրը արել է, ավելի լավ, բայց գիտեք, հիմա յուրաքանչյուրն ինչ որ մի բան պատերազմի ընթացքում արել է, բայց գոյություն ունի նաև հավաքական պատասխանատվություն։ Եթե Տիգրան Ավինյանը իրեն չի համարում այս ամենի պատասխանատուն, ինձ թվում է, նա չպետք է ուղղակի քաղաքացիական պայմանագիր կուսակցությունում շարունակել իր գործունեությունը, և առաջադրվելուց, եթե նման ամբիցիաներ ուներ, կարող է նոր քաղաքական ուժ ստեղծել, առաջադրվել, ասել, ես այս քաղաքական ուժի հետ կապ չունեմ, օրինակ, բայց եթե դու դրա քաղաքական ուժի մեջ ես, դու նաև կիսում ես այն պատասխանատվությունը, որը որ քաղաքական ուժը տանում է իր քաղաքականությունը ու կապ չունի, հա, դու կարաս դնես օրինակ մունիցիպալ կառավարման մեջ, բայց դու քաղաքական ուժ ես ներկայացնում, հա, բնականաբար նաև այդ ամենի պատասխանատվության մի մասում նաև Տիգրան Ավինյան, այլ հարց է, թե ով ինչ շափաբաժին ունի այս ամեն ինչ այս աղետի մեջ, բայց ամեն դեպքում այսպես խուսափել դրանից, ասել դե ինձ տենց հարցեր մի տվեք, դե հարցեր մի տվեք, քո քաղաքական ուժը բացել, քո քաղաքական ուժով առաջադրվել ԿՊ-ի հետ է կապ չունենալ, ոչ ԿՊ-ի, ոչ Նիկոլ Փաշինյանի։ Որքան էլ ոչ ադեկվատ է, հա, ստեղծված իրավիճակում ընտրություններով, այսպես ասած, սպահվել, ընտրություններից խոսել, բայց այդուհանդերձ նաև որպես մեդիա փորձագետ ինչպես կգնահատեք քարոզարշավը և իրականացված, հա, այսպես ասած, ծրագրերի ներկայացումը եւ այլն, նաեւ մեդիա ռեսուրսների առումով, նաեւ սոցցանցերում եւ այլն։ Դե որոշակի ակտիվություն իհարկե կա, իրական ինչու այդտեղ կա տարբեր, հա, խնդիրներ, այսինքն վիզուալ կան տեխնատուներ, որոնք որ սոցիալական ցանցերում շատ լայքեր են հավաքում, բայց այս ընտրությունները մի փոքր այլ բնույթ են կրում, այսինքն դու կարող ես համացանցում մի քանի հազար լայք հավաքել, բայց ընտրությունները մի քանի հարյուր են ստանալը։ Ես ակնկալում եմ, որ քարոզարշավը դեռևս իր նոր ակտիվ փուլը դեռևս մտնելու է, հատկապես երբ որ դեբատները պետք է լինեն։ Անձամբ ես իմ կողմից անձամբ այս իշխանության հերացումը այս ամենով չեմ պայմանավորում։ Կրկնում եմ, այն ուժերը կամ ուժը, որը որ անկեղծորեն ցանկանում այս իշխանությանը հերացնել գաղափարապես, հա, մեր գաղափարները կիսում է, ես մենակ ուրախ կնեմ իրենց հաջողությանը, հաստատ քաղաքական խանդ չի լինի, որ մենք չենք մասնակցում, ուրիշը մասնակցեց, հաջողեց, բացարձակ, այդ մեր մոտ չի եղել ու դա նաև արտահայտվել այն առումով, որ մի շարք քաղաքական ուժեր կամ անձին, երբ որ ցույց են արել, հավաք են արել, մենք գնացել ենք վերմակը մեր կողմ չենք քաշում, մենք ասել ենք ինչով կարողանանք կօգնենք, լինի դա մեր մասնակցությամբ, լինի ցանկացած այլ, հա, քաղաքական կամ այլ տեսակի կոնտենտով, ոչ մի խնդիր այդտեղ ես չեմ տեսնում, բայց կրկնում եմ, անձամբ իմ համար եւ ոչ մենակ իմ համար
17 սեպտեմբերին չի պայմանավորված իշխանապահության գործընթացը։ Եթե դա կարող է նպաստի եւ կան մարդիկ, ովքեր որ տեսնում են, որ դա կարող է նպաստի, ես մենակ ուրախ կնում վստահաբար ոչ մենակ ես, մենք թիմային մարդիկ ենք ու կկրկնում եմ, եթե կան այնպես անհատներ կամ ուժեր, ովքեր որ կարող են նպաստել այդ գործընթացին, ապա մենք առնվազն իրենց անիների տակ քարգնող չենք լինի։ Գուցե պայքարի դրոշակը վերցնելու ժամանակն է, պարոն Դերզյան, ոչ թե սատարելու մյուս ուժերին, ովքեր հավատացում են, որ իրենք էլ են անկեղծորեն պայքարում։ Գիտեք, երբ պայքար ընթանում է, ապա այդտեղ իական չի, հա, ով է առաջին գծով քայլում կամ այնպես ում են ավելի շատ կամերաներ նկարում, ում են հարցազրույց վերցնում, պայքարը դա թիմային գործընթաց է, այսինքն կապ չունի, այն փոքր է, իսկ քաղաքական պատերազմի տնային, քաղաքական պատերազմի տեսանկյունից տեղական չի, հա, դու որ գծում ես կանգնած, տեղականը թե դու կանգնած ես, թե չէ, տեղականը դու քեսից փախնում ես, թե չէ, եթե դու գործը լավ անես, ապա վստահաբար նաև ընթացքում այն սխալները, որ որտեղ ունեցան, դա էլ սովորես, վստահաբար այդ դեպքում հաջողություն կնի, իսկ ինչ վերաբերում է դրոշակին, ապա ես ես վստահ եմ, որ եթե դրա կարիքը հենց այդ պահին լինի, մենք կգնում ամբիցիոզ չենք իշխանություն վերցնելու տեսանկյունից, մենք ամբիցիոզ ենք պետականությունը պահպանելու առումով, վստահաբար անտեր չենք թողնի հաստատ։ Վստահ եմ, տարբեր հանրավակների ժամանակ ձեզ էլ են հարցնում այսօր մի բան լինելու է, թե դուրջա լուրջ չի։ Հիմա մեր հերոստատիտողները նաև ինչպես կողնորոշվեն, որ հաջորդը, հա, երբ որ դուք ասում եք վճռականը, վերջնականը լինելու, որն է իսկականը լինելու եւ ում հետեւից պետք է իրենք դուրս գան փողոց։ Ես հենց հարցազրույցի ընթացքում նշեցի, որ մեր հայրենակիցները մինչ այս իշխանության, հա, դավադիր իշխանության ուղղված գլխավոր հարվածը իրենք տեղեկանալու են, թե ինչի համար են դուրս գալիս եւ ինչ նպատակով են դուրս գալիս, այսինքն խնդիրը չի լինելու մենակ այս իշխանությանը հեռացնելը։ Ես կարծում եմ, որ եւ նաեւ այդպես էլ կա, որ մարդիկ վստահաբար փողոց դուրս գալուց, ինչ որտեղ կանգնելուց կամ գործողություն ինչ որ անելուց իրենք իմանալու են ոչ մենակ այն, որ այդ գործողությամբ հեռացում այս իշխանությունը, այլ նաեւ ինչի համար են դա անում և ինչ ճանապարհի համար են դա անում։ Դա ամենակարևորն է։ Ոչ տեղեկատվությունը, որը որ անհրաժեշտ է քաղաքացու համար իր համար որոշում կայացնելու, ամբողջական ու կիսատության զգացում ունենալու համար իրենք ունենալու են։ Այստեղ կարևոր չէ նաև թե ում են բերելու, պարոն Դերսյան, որ երբ ես ասացի, որ իրենք իմանալու են, բնականաբար երբ իրենք իմանալու են, ես նաև ակնկալում եմ, որ այդ տեղեկատվությունը ընդհանուր ամբողջապես տրվելու է։ Շնորհակալ եմ հետաքրքրության համար։